Մեր եկեղեցու ամենածիսառատ օրը ավագ հինգշաբթին է։ Այդ օրը կատարվում է 4 արարողություն։ Կարգ ապաշխարողաց։ Եկեղեցին հրավիրում է պահեցողության եւ ապաշխարության մեջ գտնվող մարդկանց մաքրվելու, թողություն ստանալու։ Այդ օրը կատարվում է պատարագ, վերջին ընթրիքի հիշատակությամբ։ Քրիստոս վերցրեց հացը, բեկանեց, օրհնեց, վերցրեց գինին, օրհնեց, տվեց աշակերտներին, ասեց. «Առեք կերեք, առեք խմեք, այս է իմ մարմինն ու արյունը»։ Երրորդ արարողությունը ոտնլվան է։ Վերջին ընթրիքի ժամանակ Քրիստոս լվաց իր աշակերտների ոտքերը։ Ի խոնարհություն քահանան նույնպես համայնքի 12 արժանավոր մարդկանց ոտքերը լվանում է, օրհնում կարագը եւ օծում։ Դե արդեն իսկ երեկոյան խավարման կարգն է կատարում։ Ճիշտ է, այդ խավարման կարգը ավագ ուրբաթին է պատկանում, բայց քանի որ եկեղեցական օրացույցով երեկոյան ժամերգությունից հետո օրը արդեն իսկ փոխվում է, դրա համար այդ արարողությունը կատարվում է ավագ հինգշաբթի երեկոյան։ Փորձեք ավագ հինգշաբթին նվիրել Աստծուն, մասնակցելով այս հոգեպարար արարողություններին։